ԿՊԱ-ական Արմեն Խաչատրյանը ասում է, որ ադրբեջանական կրակոցներին չպատասխանելու դեպքում հնարավոր կլինի խուսափել պատերազմից։ Համաձայն եք։ Այդ ԿՊ նախ ԿՊ-ն ինչ է կոչվում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Իսկ ես ասում եմ, ես Արցախյան 3 պատերազմ անցած։ Հրամանատար տղա, ես հայտարարում եմ այն, ինչ որ կա։ Ես ոչ ավել բան եմ ասելու։ Կանդրադառնամ ձեր ԿՊ համասեռամոլ այդ անձնավորությունը, ես ամաչում եմ յան կոչեմ դրանց։ Նրանք ով պետք է գոռեն, Փաշիև, ես իմ Ինչոև, Միրզոև, Տիգրանուհի Ալյոնա Սիմոնյան, թուրքետ բարիշում ես։ Ես Արցախյան 3 պատերազմ եմ անցրել, Էջմիածնի ֆիդայական շարժումից, հացադուլով սկսել եմ Օպերայի հրապարակում, կարամ ցույց տամ, 88 թվական, հաթաթ իմ անցած ճանապարհը։ Այսենց մտել են Օպերայի հրապարակ Խաչիկ Ստամբուլչյանի կողքը սպաներան հացադուլ են արել ի պաշտպանության Արցախահայության, Արցախի։ Արցախը մեր Հայաստանն է, իսկական Հայաստանն է, ոչ թե թուրք Նիկոլի ստեղծած իրական կրճատումներով թուրքին բերել լցրել է մեր սահմաններում, Բագրատ Սրբազանն էլ հանել գցել է ասպարեզ, բա ուր ես Բագրատ Սրբազան։ Այս սրբազանվեց դու, հեսա ես կարծեմ ես ով եմ, դու Նիկոլի գործական, նաև շատ ընդդիմադիր պատգամավորներ ԿՊ քաղաքացիական պայմանագիր չի կոչվում, հարգելի հայրենակիցներ։ ԿՊ Քեմալական պետություն թուրք Նիկոլի թիմի գլխավորությամբ։ Հաշտերով կապացրեմ, խնդրեմ։ Իմ կրծքին կպցրած է Արցախի դրոշակը միշտ, հեսա։ Արցախի դրոշակը միշտ կրծքիս, Գարեգին Նժդեն միշտ ձեռքիս, Զորավար Անդրանիկ, Նժդե Անդրանիկ, Արարատ լեռը միշտ մտքիս մեջ, ծովիստով Հայաստանը Տիգրան Մեծի ստեղծած, որ այսօր գոնե մի քիչ կարեն էլ տվիր, Արցախը ծախիր, ճանաչեցիր ադրբեջանական տարածք։ Տոսկի թուրքերը Էրդողանը ռիսկեր անում կամ Ալիևը հայտարարել, որ Արցախը ադրբեջանականը վախենում էր։ Գնում ես գաղտնի այդ թուրքի գործակալ, բանակ ծառայած, բանակից փախած, Փաշիև, Իսրայելա-թուրք-ադրբեջանական հատուկ ծառայության գործակալ ես։ 3 պատերազմ եմ անցել, հրամանատար տղա Էջմիածնի ջոկատի շտաբի պետ, Հայկաշեն գյուղի ջոկատի հրամանատար։ Հայկական բանակը, ֆիդայիներս անցել ենք հզոր ճանապարհ։ 89 թվականի օգոստոսի 31-ին գաղտնի իջել ենք Հադրութի շրջան, այսենց։ Ոստոդական հրացան և 10 հատ փամփուշտ ընդամենը, մի հատ էլ ինքնաշեն նռնակ։ 5 րոպե ու մնում էինք առանց, ոչ գալացող կար, ոչ զենք բերող կար։ Մենք ֆիդայիներն էինք անտառներում։ Ինձ ասածները կվկայեն Էջմիածնի առաջի ջոկատի տղաները։ Մի քանի ամիս հետո Արցախի հերոս գեներալ Մանվել Գրիգորյանն է միանում մեր ջոկատին, հետո է դառնում մեր ջոկատի հրամանատար, որին սարքին տուշոնկա գործող։ Նիկոլի հրամանով տուշոնկեն դրին հետ հերոսի տունը, որ Մանվել Գրիգորյանը ինչ վատ բաներ որ արել էր, այ Լևոն Վանով Վազգեն Սարգսյանն էին դաբրո տվել իրան։ Նա այդքան բան չէր անի, եթե իրանք չասեին արա։ Մանվելը թուրքերի այս սարսափն էր։ Այ դրա համար իրան տունը տուշոնկա դրին, որ ինքը երկրապան չտաներ, տվին Սասուն Միքայելյանին, որը պատերազմի 28-րդ օրն է իբր գնում ընդ ու վիրավորվում է։ Իսկ Մանվելը հենց երկրորդ օրը մոտ 30-40 հազար մեր նման հին կամավոր ֆիդայիների կիչեցներ հայ զինվորի կողքին, չնայած այնտեղ բեսպիլոտնիկները իսրայելա-թուրքա-ամերիկյան սպասում էին Նիկոլ Փաշինյանի, Էրատո ջոկատի հրամանատար Աննա Հակոբյանի հրամաններին, որ տանեին, մեր տանում էին խումբ-խումբ, բեսպիլոտնիկը գալի խփում, սպանում, գնում էր։ 44 օրում Արցախյան տարածաշրջանում դեմ առ դեմ հայ զինվորը և ադրբեջանցի զինվորը դեմ առ դեմ ավտոմատներով ոչ մի տեղ կռիվ չի եղել։ Ոչ մի տեղ ավտոմատով զոհված երեխա չկա, բոլոր զոհերը, վիրավորները, նայեք, ավտոմատով թև ա կտրվում, ավտոմատով մարմնի կես ա ալնում, ավտոմատով, մի խոսքով, այն ինչ որ ես եմ տեսել, Ես նույնիսկ կամավոր իմ տղուն, 3 երեխու հոր, Տոնոյան Արմեն Անդրանիկի, 3 երեխու հոր, կամավոր հետս տարել եմ մարտի դաշտ մահվան բերան։ Իսկ շատ ծնողներ այսօր մանավանդ ՔՊ քեմալական համասեռամոլները ինչ որ մի հատ անասուններ, որ բանակ չեն ծառայել, այսօր թիվ են կրակում, բիզնես են ուզում անեն, որ ժողովուրդը ծռները ծախի, երեխեքին վերջին Հայաստանը դատարկեն։ Ո՞վ ա տեսել 20 քանի միլիոն տաս, որ չծառայես։ 24 միլիոն։ Մի խոսքով, մի 24 միլիոնը կարող է 30 էլ սարքեն։ Իրանք գիտեն, որ հայը տունն էլ կծախի, երեխուն վերջին կթողի կեցա, նույնիսկ կեցա Թուրքիա եւ Ադրբեջան, Ալյոնա Սիմոնյանի ասած։ Իլուր աշխարհի հայտարարում եմ։ Թուրք, նատոյական, իսրայելա-ամերիկյան, եվրոպական արժեքներ դավանող համասեռամոլ ՔՊ-ականներ, տո Վազգեն Սարգսյանի ախպեր, նախկին վարչապետ, այ համասեռամոլ, ինչ որ կուսակցության ես, բա ախպերդ Արցախ այսօր ես եմ ծախել թուրքին, Մանվել Գրիգորյանը, ֆիդայիները, զոհված զինվորները, թե քու պաշտելի կրիոստի պապան թուրք Նիկոլ Փաշինյանը Էրդողան հետ միասին։ Էս ում նկարն ա, Դոշին։ Էս ում հետ ա ստորագրում Արցախի հանձնումը։ Արցախը հետ ենք բերելու, այ ՔՊ քեմալական պետություն, իմ քայլը, իմպերիալիզմի քայլը թուրք Նիկոլի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների գլխավորությամբ։ Էրդողան, Թրամփը աշխարհում եք ասեց, Էրդողան, դու տղամարդ տղա ես։ Հələ մեկը չկա ասի Նիկոլ, արա ինչ ասեն այդ համասեռամոլ ՔՊ-ականներ, այ Վահագնուհի, այն Իջևանցի աննասուն, ասում էր 200 դոլարով հայ զինվորը դիրքերը ծախել է, քո մոտ էլ հազար հատ օրինակ կա։ Այ Իջևանցի խիար, խիարն էլ ափսոս, այ ոչխար, Վահագն Ալեքսանյան, այ համասեռամոլ, դե բեր այդ 1000 օրինակ զինվորը, որ դիրք ա ծախել ադրբեջանցուն 200 դոլարով, այ դաղվաճան դատախազ, բա քրեական գործ հարուցեք, կամ էլ զինվորներին թող այդ համասեռամոլ Իջևանցի աննասունը չկրճատեք ոչ մի բան, Անդրանիկ Տոնոյան, ֆիդային, հրամանատար տղա, իրենց պատերազմ կամավոր մասնակցած երեխեքից էլ տարել եմ քրոջս տղեն զոհվավ, տղես վիրավորվավ, ձեր նման կառավարակ չեմ պահկցրել երեխեքից, մահվան բերան եմ գնացել, վիրավորված հետ եմ եկել, բերել են, չեմ եկել, պատասխան եք տալու։ Արցախը եղել է հայկական, հայկական էլ լինելու է։ Արա դու ես գնացայ վարունգ, Պուտինի վրա եք գցում։ Այսօր Թուրքիան չի մտնում, որտեղ ռուս զինվորը հələ ընդե է։ Ծախեցիք։ Ալյոնա Սիմոնյան, կնգատ հետ թուրքերի հետ առևտուր կանես, մեշոկներով վարունգ կառնես, կտանես քշարես կնգատ կողքը, այ համասեռամոլ։ Հղի կնոջը, դες կներեք, թքել եմ են հայ ճակատին, հայ կոչվելիանքին, երբ որ թուրք ասկյարը հղի կանանց շարում ա, գրազա գալիս իրար հետ, որ ճղեն կենանք տղայա թե աղջիկ ով կկրի 10 թումանի համար, հայ կնոջ, հայ հղի կանանց փորերը բացել են, այդ ձեր կանանց փորերը պետք է բացեին, որ իմանայիք 15 թվականի եղեռնի ցավը, գնում եք, խոնարհվում եք, Էրդողանի ու Ալիևի կոշիկներն եք սրբում, Ալբանիայում թուլի նման կանչում են, կուչ եկած գնում ես, չոքում ես դեմը, ամոթ ա հայ զինվորը, ես կզցրել եմ թուրքերին, Ադրբեջանին էլ են կզցրելու, թուրքերին Արցախը հետ ենք բերելու, հայեր ուշքի արեք, Հայաստանը արևմտյան Ադրբեջանեն հռչակել Նիկոլն ա կրիոստի պապան ընդունել ա, ինքը ասում էր, չէ, 18 թվին, Ալիևի հետ ուղիղ կապ ունեմ, այս սա էր ուղիղ կապը, բանաներ ծախում վներ 350 դրամով, դե կերեք Արցախը ծախին 350 դրամով։